Մգ-ի մասին ենթադրենք հասկացա, ասեցի դրական փորձ չունենք, միանգամից մեզ ծրագիր չենք ուզում տենց անենք։ Հիմա, առաջին հարցիս պատասխանը բացառապես կապ չուներ հարցին։ Ես ասեմ, ինչի դուք դիտարկել եք մունիցիպալ բոնդերի տարբերակը, դուք ասում եք ճանապարհային անվտանգության խնդիր կա։ Եվ ասես, որ մունիցիպալ բոնդերով ֆինանսավորվող ճանապարհը պետք է այդ անվտանգության արժեքելուց։ Ընդեմ հստակ ասել, դիտարկել եք թե ոչ, եթե չեք դիտարկել, ինչու չեք դիտարկել, ինչու չեք դիտարկել, եւ եթե դիտարկել եք, եկել եք բացասական եզակացության, խնդրեմ նշեք դրա մասին, որտեղ ինչքան կարելի ամեն ինչի համար գնալ պարտք վերցնել։ Կա պետական պարտք վերցնել։ Շնորհակալ եմ։ Մունիցիպալ բոնդերի տարբերակը չի դիտարկվել, առհասարակ այս ծրագիրը մշակվել է սրան նախորդող առաջի փուլի ծրագրի շրջանակներում։ Ի սկզբանե ծրագիրը նախանշել ենք որպես վարկային միջոցներով ֆինանսավորվող ծրագիր, հաշվի առնելով, որ համեմատաբար բարելավված և բարենպաստ վարկային պայմաններ են առաջադրված այստեղ։